Պարոն Կարապետյան, դուք խորհրդարանի մեկնարկից առաջ ոնց որ թե հանդիպում արդեն ֆրակցիայով ունեցել եք, որոշում ունեք արդյոք ում եք առաջադրելու փոխնախագահի պաշտոնի համար և հանձնաժողովների նախագահների հետ կապված։ Ընդհանուր այո, այո, ունենք պատկերացում։ Վերջնական որոշումը տեղի կունենա հենց նիստից, ազգային ժողովի նիստից մի քանի ժամ առաջ ընդհանուր խմբակցության հանդիպման, այդպես է պրոցեսը, դրանից հետո հանդես կգանք հայտարարությամբ։ Կան, օրինակ, կա մի քանի դիրքավորված ուղղություններ, որը վերահսկման համար բավական կարևոր է։ Դրանք հնարավոր է մենք վերահսկողության ֆունկցիա ունենալու համար իրանց գործերին հնարավոր է դիտարկենք վերցնել, բայց չեմ ուզում արտը։ Հանձնաժողովներից առաջնահերթությունը որոնք կլինեն։ Եթե ես այսօր ասեմ հանձնաժողովներից մեր համար առաջնահերթությունը, իրենք այդ հանձնաժողովը կվերցնեն։ Այդ իսկ պատճառով պետաիրավականը վերցնեն և պաշտպանությունը։ Սկզբից հայտարարել են։ Խոսում նման տրամադրություններ։ Եթե հայտարարություն լիներ, եթե հայտարարություն լիներ, կասեմ։ Այնպիսի հանձնաժողովներ պետք է լինի, որ վերահսկի իրանց գործողությունները։ Եվ պարոն Ոչ։